Աբետիկ Սահակյան, Ամենապիտանի բանը։ Ժամանակով Արևելքի մի հրաշագեղ աշխարհում Արթարամիդ եւ Խելացի մի Թակավոր է եղել։ Նա ունեցել է երեք ворթին։ Եղա որ այդ թակավորը զերացավ եւ կարավարության սանձը կամեցած դեր ողջ օրով հանձնել իր ժառանգներից նրան, որն ավելի ընտունակ կլինի այդ դժբարին գործին։ Ոստի միօր որ կանչեց ворթիներին եւ ասաց. Սիրելի ворթիներ, Տեսնում եք, որ ձեր հայրը զերացել է ու այլ չի կարող երկիրը կառավարել։ Ես վաղուց իջած կլինեի իմ գահից, եթե կատարված տեսնեի այն միտքը, որ երկար տարիներ pašարել է հոգիս։ Եվ հիմա ձեզնից ո՞վ որ իմաստուն կերពով լուծի այդ միտքը, նա կստանա ինք tag-ը, նա կկառավարի իմ ժողովուրդը։ Աբրածկենա մեր սիրելի հայր, սուրբ է մեզ համար նրա վեհ կամքը։ Այդինչ մեծ նիտք է, որ չի կարողացել լուծել նրա իմաստուն հոգին։ Ահա տեսնում եք այդ ահագին եւ մեծածավալ ճտեմարանը, որ բաղուց շինել են։ Իմ փապակսայտ էր լծնեի այնպիսի մի բանով, որ ամենապիտանի լիներ աշխարհիս երەسին եւ որով կարողանայի բախտավոր դարձնել իմ ժողովուրդը։ Այդ ճտեմարանը դեռ մնում է դատարկ։ Եթե հիմա Օձենից կարողանա այդ stemaran-ը իր բոլոր անկյուններով ծայրից ար լցնել աշխարի այդ ամենապիտանի բանով, թողնա արժանի լինի գահին։ Արեք գանձերիցս իչքան որ գուզեք եւ առանցին առանցին ուղի ընկեք քաղաքե քաղաք, աշխարի աշխար, աշխար գտեք այդ բանը եւ լծրեք ին stemaran-ը։ Ձեզ 3 անգամ 40 օր միջոց են տալիս։ Որդիները համբուրեցին հոր ձերքը եւ ճանապարհան կան։ Ամբողջ 3 անգամ 40 օր նրանք շրջեցին քաղաքե քաղակ աշխարի աշխար, տեսան ուրիշ-ուրիշ մարտիկ, ուրիշ-ուրիշ բարքեր ու ժամանակին եկան կանգնեցին հոր արչև։ Բարո՞վ եք եկել անգին ворթիներս։ Գտել եք արդյոք եւ ել ինչ որ ամենապիտանի բանը աշխարում։ Այո, գտել ենք սիրելի հայր, պատասխանեցին ворթիները։ Եվ հայտնի զսկուն վեր առ ворթիներին Եվ գնացին շտեմարան։ Դուրը այնտեղ հավաքված էին բոլոր պալատականները եւ շատ ժողովուրդ։ Թակավորը բացեց դուրը եւ կանչեց մեծ ворթուն։ Ինչով կլցնես այս ահագին շտեմարանը, սիրելի ворթիակ։ Ինչ բանով ցորնաշխարում ամենապիտանին լինի։ Եվ մեծ ворթին հանեց գրպանից մի בורհացահատիկ՝ ्तारզելով դեպի հայրը, ասաց. Հացով կլցնեմ այս ահագին շտեմարանը, թանկագին հայր։ Ինչն է աշխարում ամենապիտանի բանը, կան հացը, ով կարող է առանց հացի ապրել։ Շատ թափարեցի, շատ բան տեսա, բայց հացից անրաժեշտ ոչինչ չգտա։ Այժմանակ հայրը կանչեց միշնակ ворթուն։ Ինչով կլցնես այս ահագին շտեմարանը, սիրելի ворթակ, ի՞նչ բանով, որն աշխարում ամենապիտանի դինի։ Եվ միշնակ ворթին հանեց գրպանից մի բուրհող, տարզելով դեպի հայրը, ասաց. Հողը կլցնեմ այս ահագին շտեմարանը, թանկագին հայր։ Ինչն է աշխարում ամենապիտանի բանը, կան հողը։ Առանց հողի հատ չկա, առանց հողի ով կարող է ապրել։ Շատ թափարեցի, շատបាន տեսա, բայց հողից անդրաժեշտ ոչինչ չգտա։ Ապա հայրը կանչեց կրծեր ворթում։ Ինչով կլցնես այս ահագին շտեմարանը, սիրելի ворթիակ։ Ինչ բանով բurn աշխարում ամենապիտանին լինի։ Այդ միջոցին կրծելworth-ին հաստատ քայլերով մոտեցավ շտեմարանին, անցավ շեմքը, գրպանից հանեց մի փոքրիկ մոմ, կայցคารին խփեց հրահանը, կայցանեց։ Բառից Աբեթը հետո մոմը։ Բոլորը կարծում էին, թե նա ուսումն է լույսի լույսով լավ զնել շտեմարանը, նրա ահագնությունը։ Դե ասա որդի, ինչով կլցնես անհամբեր զայնով հարցրեց հայրը։ Լույսով գծնեմ այս աղին շտեմարանը, իմաստուն հայր, լույսով մի այն շատ թափարեցի, շատ աշխարներ տեսա, բայց լույսից անդրաշեշտ ոչ մի բան չգտա։ Լույսն է ամենապիտանի բան աշխարում, առանց լույսի հողը հաց չի ծնի, առանց լույսի հողի վրա կյանք չեր լինի։ Շատ թափարեցի, շատ աշխարներ տեսա, եւ գտա, որ գիտության լույսն է ամենապիտանի բանը եւ միայն գիտության լույսով Կարելի է կարաբարել աշխարը։ Աբրիս գոչեց ուրախացած հայրը։ Քեզ է արժանի գահն ու գայիսոնը, քանի որ լույսով եւ գիտությամ պիտի լցնես թակavorությունը եւ մարդկանց հոգիները։ Աբրած կենամեր 2000 լուսավոր թակavorը, գոչեցին ողեւորված պալատականներն ու ժողովուրդը ամբողջ։